I'll stay, I'll stay. Դատանը ասպում եմ Վկայ Բեգլարյանի հարցականությանը, պաչինահավել եմ դատան է տրամատրվել վերջինի զվարդական բոգրականը 065-ով ավարդ փոխսերյավ, այսպես Հայկ Վարդերի Բեգլարյան 80-թվականի մարտի 7 Երևան Հայաստան ազատության փողոցում եք ապրում, այո, դեռ չգրանցված եք այստեղ, Արամի փողոցում եք բնակվում։ Այո։ Անձնական տվյալները ճիշտ են, անձը ճշտել է կարտացած բնականաբար չկա։ Դուք որպես ՎԿ եք կանչված հարցականություն, որպես ՎԿ պարտավոր եք տալ ճիշտ ցուցմունքներ հայտնել իրականությունը, ակնհայտ ցուցմունքներ տալուց հրաժարվելու համար ՎԿ-ն դժողական կարողան ենթարկել իրական պատասխանատվության քրական ազգի 338-ով հաստատված համաձայն կարգով, միևնույն ժամանակ իրավունք ունեք չմեկնել անձամբ ձեր կամ ձեր մերձավոր ազգականների վերաբերյալ, տվյալ դեպքում էլ հանդիսանում եք Բեգլանի որդին, ճիշտ է, որպես մերձավոր ազգական իրավունք ունեք ընդհանրապես ցուցմունքներ չտալ այս գործով, հիմա կարդացեք ամեն դեպքում նախազգուշացված և ձեր իրավունքները պարզաբանված լինելու մասին արձանագրությունը, ստորագրեք այն, լաստերության նույնները ինչ որ ասեցին, ինչ առաջ։ Որտեղ կողքը դրեք, որտեղ արվածներ։ Ձեր դիրքորոշումը ինչպեսին է, ցանկանում եք հարցությունները։ Չէ, ցանկանում հրաժարվել ցուցմունքից, ինք ընդունելով նախնական ցուցմունքը, որով գործանության ընթացքում տվել եմ, ընդհանրապես ցանկանում փոքր հայտարարություն անեմ։ Ամեն դեպքում ձեզ հետ հնարավորությունը կտրվի, կարող եք իհարկե հիմա էլ անել այդ հայտարարությունը, միջնորդություններ, հայտարարություններ կան այս կարտակցությունը։ Այո, արգիր դատարան, հաշվի առնելով ՎԿ-ն հրաժարվում է ցուցմունքներ տալուց, ուստի միջնորդումը, որպեսզի հարակվի ՎԿ-ի նախաքննական ցուցմունք առավելուց և վերջին հողկատարածի ցուցմունքերը նշեց, որ դա ճիշտ է եղել նախաքննական ցուցմունքը։ Պաշտպանության կողմի դիրքորոշումը նույնն է։ Դատանի դիրքորոշումը նույնն է իշտ նախորդ ՎԿ-ի դեպքում, դատանը գտնում է, որ անձի ցուցմունքները ՎԿ-ի ցուցմունքների ենթակայն հրապարակման, հաշվի առնելով վերջին իսկ կողմից, դատանում ցուցմունքներ տալուց հրաժարվելու հանգամանքը, միևնույն ժամանակ դատանը նախաքննական ցուցմունքների օգտագործման հարցը թույլատրելության հարցին կանդրադառնա կայացվելիք վերջնական դատական ակտում, հաշվի առնելով ՎԿ-ի ամբաստանյալի մերձավոր ազգակցական կրպան և նրա հայտարարությունները ցուցմունք տալու կապակցության։ Այսպիսով դատան ասում է ՎԿ-ի նախաքննական ցուցմունքների հրապարակմանը, ՎԿ-ն հարցաքնվել է 18 թվականի հուլիսի 11-ին, անձնական տվյալները նշված են, իրավունքները պարզաբանվել են, նախազգուշացվել է, դեպքի կապակցությամբ հայտնել է մասնավորապես հետևյալը։ Ճանաչում եմ Ռեժմոտոս ընկերության նախին կոմերցիոն տնօրեն Մկրտումյանին, քանի որ ընկերության հիմնադիր հանդիսանում է եղբայրը Նարեկ Բեգլարյանը, ես ժամանակ առ ժամանակ գնացել եմ այդ ընկերություն, թե գործնական, թե եղբորս տեսնելու նպատակով, որ ընթացքում են նախկին գլխավոր տնօրեն Սուրեն Մխիթարյանի միջոցով ծանոթացել եմ նաև Մկրտումյանի հետ։ Նա այդ ուղի հարաբերություն չեմ ունեցել, սակայն տեսնելուց բարևել ենք միմյանց։ Նա նկատմամբ ինքնիացում կատարելու դեպքի վերաբերյալ ինձ ոչինչ հայտնի չէ, քանի որ նման բան տեղի չի ունեցել։ Հարցին պատասխանել է յուրացումների հետ կապված հարցի ընկերությունում, նշել է տեղակ եմ այդ յուրացումների մասին այնքանով, որքանով Սուրեն Մխիթարյանի Մկրտումյանի, ինչպես նաև հիշյալ անձանց աշխատակիցների կողմից են կատարվել։ Մյուս հարցը, թե 16 թվականի մարտի 28-ին ընկերությունում
ընկերության կոնֆերենսում ունեցել խոսակցություն, որին մասնակցել եք նաև դուք, առաջարկել եք հնիչը հայտնել բովանդակություն այդ խոսակցության և ովքեր են մասնակցել, պատասխանել է հետևյալը, կարող հայտնել, որ քննարկում տեղի ունեցել ձեր կողմից նշված ժամանակահատվածում քննարկման բովանդակությունը եղել է պարզելու ռեժմոտոս ընկերությանը պատճառված վնասների իրական մասնակիցներին և այդ վնասների առաջացման հիմքերն ու հետևանքներն, ինչպես նաև չափը։ Մյուս հարցը, թե նախաքնությամբ ձերբերված տվյալների համաձայն հանդիպման ներկայ գտնվել նաև Հրայրով Սեփյանով, սպառնալիքները հնչեցել Մկրտումյանի հարցին, ինչպես նաև բնություն գործադրյալ պահանջելը վերջինիս բնական անվանափոխել կամ գրավադնել և գումարը մուծել ընկերության շտակությունների արդյունքում պատճառված վնասը վերականգնելու համար, ինչ կասեք այդ մասին, պատասխանել է, նախաքնությամբ ձերբերված տվյալների իրականությունը չեն համապատասխանում, որովհետև Հրայրը այդ քննարկմանը եկել է պատահական այն էլ ուշացումով և այդ քննարկման ժամանակ Հրայրը որևէ մասնակցություն չի ունեցել, շուրջ 20-ից 30 րոպե նստելուց հետո դուրս եկել ու հեռացել առանց հաջողություն ասելու։ Քննարկման ժամանակ Հովհաննես Սեփյանի կողմից Մկրտումյանի նկատմամբ սպառնալիքներ չեն հնչեցվել, բռնություն չի գործադրվել։ Մյուս հարցը, թե Մկրտումյանն ու Հովհաննես Սեփյանը սենյակից դուրս են եկել, թե ոչ, եթե այո, ապա որքան ժամանակ են բացակայել սենյակից, պատասխանել է։ Ինչպես նշել եմ ծուցմունքումս, Հովհաննես Սեփյանը Մկրտումյանի հետ չի շփվել և նաև կոնֆերանսայից դուրս չի եկել։ Հրայրը Հովհաննես Սեփյանը 20-30 րոպե նստելով կոնֆերանսում միայն դուրս եկել առանց ներկաներին տեսություն ասելու։ Հարցը տվել, թե արդյոք Մկրտումյանի հետ երբևէ հեռախոսակապ ունեցել է, թե ոչ, պատասխանել է, որ անգամ Մկրտումյանի անձնական բջջային հեռախոսը չի ունացել և վնասներին կապված նաև երբևէ հեռախոսային խոսակցություն չի ունեցել։ Սա ցուցմունքի բովանդակությունն է, այլ հարցակնություն կա, այլ ցուցմունք կա, այդ մի դեպքն է։ Հիմա եթե հայտարություն ունեք, թե հրապարակվածի, թե ընդհանրապես, խնդրեմ։ Ուզել են հայտարություն ունեք, որ այսինքն այդ օրվա խորհրդարության ընթացքում ոչ մի բռնի ուժ, ոչ մի սպառնալի, ոչ մի, այլ ասենք, այդպես խորհրդություն չի կիրառվել, եթե ընդհանրապես հայտարարություն։ Որևէ հարց, հայտարություններ կան ցուցմունքների կապակցությամբ։ Արդյոք պատասխան դարձնում եք։ Հարցերին կպատասխանեք։ Մենք իմաստ չունենք, ոչ։ Չկա։ Չկա։ Հարցակնություն ավարտվեց, կարող եք գնալ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիմա պատասխանեն դատախոչ